100 տարի առաջ Հայաստանի առաջին հանրապետության քաղաքացիները, ժողովուրդը մարտնչեց, կռվեց, իր սուրբ արիւնը հեղեց յանուն պետականութեան։ Պետականութիւն, որ չի կարելի շփոթել ոչ մէկ արժէքի հետ։ Վեր է պետականութիւնը, քան կուսակցութիւնները։ Վեր է պետականութիւնը, քան նեղ անհատական շահերը։ Մեծ է պետականութիւնը, բարձր է պետականութիւնը ամէն ինչից, որի համար արժէ ապրել ու կեանք չխնայել։ Ուստի այսօր համախմբվել ենք միմյանց շնորհավորելու եւ ասելու. «Ով իմ եղբայր, շնորհավոր քո տօնը, պետականութիւնը իմ տօնն է, քո տօնն է, բոլորիս տօնն է»։ Ամոթ չէ՞։ Էս թշվառ ժողովուրդ մեղք չէ, որ հույսը ձեզի դրած հետևներէդ կու գայ, իսկ դուք կը դավաճանէք։ Թուրքը, մեր բանական հօտի արնախումբ Բոսոնը, նուաճել էր Ալեքսանդրապոլը եւ շարժվում էր դէպի սիրտը մեր երկրի, մեր հաւատքի եւ մեր կենսագոյութեան։ Մահ կամ արդար հաղթանակ, ոչ մի զիջում ու հապաղում։